Սիմոնը լրացրեց այն բացը, Անդրանիկի կորցրած մեդալը, Սիմոնը ետ բերեց բոլոր մեր մարզիկների անհաջողությունը և թող սրանից հետո վաղը մեր ծառորդները, մեր ընկերները, մեր բոլոր մարզիկները, ովքեր որ մասնակցում են, կրկնեն և լրացնեն այս բացը և դառնան և մեդալագիր և չեմպիոն, բոլորին ցանկանում եմ և շնորհավորում եմ իմ հայ ազգին։ Մենք Սիմոնին կտեսնենք հաջորդ օլիմպիական խաղերին և մյուս օլիմպիական խաղերին և ուսում Սիմոնը կանի այն, որ չի արել ոչ մի ծառով։ Սիմոնը կմասնակցի 4 օլիմպիական խաղեր և 4-ից էլ մեդալներ կբերի, բայց այն 3-ը արդեն կլինեն ոսկի մեդալներ։